savannah then can in Mare. Marinka? Ինչ է նկարված այս նկարչական տետրակի վրա? Կենթանիներ. Կենթանիներ. Դու գիտես կենթանիների անունները? Իսկ ռուսերեն նրանց անունները գիտես? Հիմա ես կասեմ հայերեն անունները, իսկ դու ռուսերենը, համաձայն ես? Դես կսենք. Մարիկա, պապա անգարում է։ Դու նկարիր, իսկ ես քեզ հարցեր կտամ, համաձայն ես? Երբ փոքրիկներին կսովորեցնեն կենդանիների անունները ռուսերեն։ Մարինկա, ինչպես կասենք շունը ռուսերեն։ Շունը, ինչպես է ռուսերեն։ Սաբակա։ Ապրես։ Իսկ փիսիկը։ Կոսկա։ Ապրես։ Իսկ փիղը։ Սրան։ Ապրես։ Իսկ գայլը։ Ապրես։ Իսկ աղվեսը։ Ռիսա։ Մար, կովը ո՞նց է ռուսերեն։ Կարոմա։ Ճիշտ է։ Իսկ արջը։ Նինվե։ Իսկ վագրն ինչպես կլինի ռուսերեն։ Ճիգեր։ Իսկ նապաստակը ինչպես կլինի։ Ոչ։ Ես կածում։ Ես ականար նգորում եմ։ Կասես մեզ նապաստակն ինչպես կլինի ռուսերեն։ Զայկա։ Ճիշտ է։ Նապաստակը ռուսերեն զայաց է։ Իսկ հավը կասես մեզ ռուսերեն ինչպես կլինի հավը։ Բանա։ Մար, նայիք ես ու ասա։ Իսկ ինչպես կասենք բադը։ Ապրես։ Եղա նկարում եմ։ Ահա, իստեղ դու ունես արյուծ։ Արյուծ։ Իսկ արյուծը ինչպես կլինի ռուսերեն։ Բրե։ Իսկ ձիուկն ինչպես կլինի ռուսերեն։ Նայիր, այստեղ դու ունես ձի։ Ռասակա։ Ճիշտ է։ Իսկ դու գիտես ակաղաղն ինչպես է ռուսերեն։ Դե ասա։ Պիտո։ Ճիշտ է։ Մարինկա, դու գիտես ընձուղն ինչպես է ռուսերեն։ Գիտես, դե ասա։ Ժիրավ։ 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 Ճիշտ է։ Իսկ սա ինչ է։ Զբրեց։ Մակարոն է։ Այս մասակակուն է։ Մարինկա, քո տետրակի մեջ կան կենդանիներ։ Այդ տեսնել ո՞ր կենդանու անունն ասեցիք, իսկ ո՞րն է ոչ։ Փիղիկ։ Փիղիկ։ Ու փիղիկ։ Փիղը ռուսերեն կլինի սլոն։ Վաո։ Դա ինչ է։ Արուծը։ Հիշում ես արուծը ինչպես է ռուսերեն։ Լև։ Ճիշտ է, լև։ Արուծը ռուսերեն կլինի լև։ Հաջորդ կենդանին ո՞րն է։ Պինգվին։ Հաջորդ կենդանին պինգվինն է։ Պինգվինը ռուսերեն հենց այդպես է ասվում։ Պինգվին։ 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 Հիմա թերթիր, տեսնենք հաջորդ տեճում ինչ կենդանի կա նկարված։ Արջ։ Արջ։ Արջն ինչպես է ռուսերեն։ Մեծ։ Մեծ։ Ճիշտ է։ Իսկ ընձուղտը։ Ընձուղ։ Ժիրավ։ Ճիշտ է, ժիրավ։ Մաթաթա։ Ինչ է նկարված այդտեղ։ Էս կուրիցա։ Կուրիցա։ Հավիկ է նկարված Մարինկայի տետրակում։ Իսկ մյուս կենդանին ո՞րն է։ Ավանակ։ Ավանակ։ Ավանակը ռուսերեն կլինի ասյոլ։ Ահա։ Մարինկա, կրկնիր։ Դե կրկնիր։ Ասյոլ։ Ասյոլ։ Ասյոլը ո՞ր կենդանին է։ Ավանակ։ Ճիշտ է։ Հիմա թ
Թերթին տեսնենք հաջորդ էջում ինչ է նկարված։ Հաջորդ էջում պատկերված է ագևազ։ Ագևազը ռուսերեն կենգուրուն է։ Կենգուրուն, հիմա կապում եմ ասան։ Ասին ծին։ Դա ֆլամինգո է։ Նկարում եմ։ Իսկ դա ինչ է։ Նպաստակ։ Նպաստակը ո՞նց է ռուսերեն։ Զայեց։ Ճիշտ է։ Իսկ դա ինչ է։ Գառնուկը ո՞նց է ռուսերեն։ Վազգայք։ Ավազգա։ Վազգա։ Ջյոտ։ Յո, բո, լահոս, բո։ Փոքրիկներ, Մարինկան ցույց տվեց իր տետրակի մեջ եղած բոլոր կենդանիները և ասեց նրանց ռուսերեն անվանումները։ Եթե ձեզ դուր եկավ մեր տեսահոլովակը, գրանցվեք մեր էջին և մեկնաբանություններում գրեք ձեր կարծիքը և չեն մոռանում լոթերի մասին։ Դե, առայժմ։ Դե, առանձին։ Jungle girl, snap, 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 all day long.